ինչ հաշվարկ է կատարվել եւ որտեղից է այդ 102 միլիոն եվրո հաշվարկը։ Դա մոտավորապես 42 միլիարդ դրամ է։ Հիշենք, որ 24 թվականի բյուջեում մենք նախատեսել էինք 18 միլիարդ դրամ ապահովագրական համակարգը արդեն ներդնելու եւ աշխատելու համար, բայց քանի որ համակարգը չներդրեցինք, մենք հետ քաշեցինք այդ 18 միլիարդը։ Ասել է, թե մենք ունեինք այդ 18 միլիարդը բյուջեում, նախատեսել էինք, բայց քանի որ համակարգը չներդրվեց, չդրեցինք։ Հիմա 18 միլիարդը մեկ տարվա համար նախատեսված ինչ որ հաշվարկներ էր, որը ֆինանսների նախարարությունն արել էր։ Ինչ հաշվարկ է դրված այս 42 միլիարդի տակ։ Արդյոք դա 2.5 տարվա, առաջին 2.5 տարվա համար է նախատեսված, թե ինչ ինչ չափաբաժիններով է լինելու։ Մենք արդեն 24 թվականին բյուջեում բերեցինք համակարգը ներդնելու։ Եթե 24 թվականին մենք այսօր դեռ չունենք այդ նախապատրաստական աշխատանքների կարիքը կա, բա 24 թվականին ո՞նց էինք բերել այդ ինչ, եւ հիմա այդ հակասությունը համոզված եք, որ ճիշտ է լուծվելու։ Իմ ասածը նաեւ դա է։